քանի որ մենք մեր աչքերը բացելուն պես հիմնականում խմում ենք սուրճ, կցանկանայի ձեզ ներկայացնել սուրճը օգտակար է, թե վնասակար։ Եւ արժե այն չարաշահել, թե ոչ։ Ասեմ, որ տարբեր տեսանյութերում տարբեր կարծիքներ կան, եւ ցանկացա ես պարզապես կիսվել այս կարծիքով։ Իսկ թե դուք որը ճիշտ, որը սխալ կհամարեք, ինքներդ որոշեք։ Քանի որ սուրճը մեր առօրյայում բավականին մեծ տեղ է զբաղեցնում, գրեթե բոլոր աշխատող մարդիկ օրը 1-ից 2 բաժակ այս ըմպելիքից են խմում։ Եթե ոչ հաճույք ստանալու համար, ապա գոնե թարմանալու, աշխատանքային ժամերին առույգանալու համար։ Շատերն անգամ առավոտյան նախաճաշի փոխարեն նախընտրում են միայն սուրճ խմել։ Իսկ տնային տնտեսուհիների մեծ մասի համար սուրճն իրենց ընկերուհիների, հարևանների հետ զրույցի բռնվելու, առօրյա հոգսերից կտրվելու պատեհ առիթ է։ Հաշվի առնելով այս ըմպելիքի օգտագործման հաճախականությունը, արդեն մի քանի տասնամյակներ գիտնականներն ուսումնասիրում են սուրճի մարդու օրգանիզմի վրա ունեցած ազդեցությունը։ Հետազոտություններից պարզ է դարձել, որ սուրճի չափավոր քանակությունը օրական 2-ից 4 գավաթը մարդու առողջությանը որևէ վնաս չի հասցնում։ Սակայն կա մեկ բացասական գործոն՝ կոֆեինային ըմպելիքի նկատմամբ շատ արագ կախվածություն է առաջացնում։ Սուրճի սիրահարների համար առանց սուրճ խմելու անցկացրած 12-ից 24 ժամն էլ բավարար է, որ գլխացավ ունենան, ապա կենտրոնացում եւ ընկճվածություն եւ այլն։ Ֆրանսիացի գիտնականները սուրճի ազդեցությունը հետազոտել են 25 տարի շարունակ։ Նրանք օրական 2000-ից ավելի մարդու տվել են 5-ից 6 բաժակ սուրճ։ Պարզվել է, որ հետազոտվողների 65%-ը սրտանոթային հիվանդություններ են ձեռք բերել։ Չնայած դրան, այս գիտնականներն ապացուցել են, որ սուրճի կոֆեինն ակտիվացնում է գլխուղեղի աշխատանքը, արագացնում նյութափոխանակությունը, երկու անգամ ուժեղացնում է հիշողությունը, Նրանք փաստում են, որ ավելի արդյունավետ է աղացած սև սուրճը, քան լուծվողը։ Մի շարք գիտնականներ էլ պարզել են, որ այս ըմպելիքի մոլի երկրպագուների արյան մեջ խոլեստերինը զգալիորեն բարձր է, քանի որ սուրճի հատիկներում յուղ է պարունակվում, որը կարելի է հեռացնել այն եփելու ժամանակ օգտագործելով թղթե ֆիլտր, որն իր վրա է վերցնում յուղային ողջ պարունակությունը։ Սուրճի մեջ պարունակվող կոֆեինն է պատճառը, որ այն բավականին առույգացնում է, թարմացնում։ Սուրճը նաև միզամուղ է, ցավերը մեղմացնող և քունը վանող, սակայն այս ըմպելիքի չարաշահումը կարող է վնաս հասցնել։ Մասնագետները հավաստիացնում են, որ չափից շատ սուրճի օգտագործումը վնասակար է սրտի համար։ Այն զարկերակն արագացնում է, արյան ճնշումն է բարձրացնում, գլխացավ, անքնություն, ընդհանուր թուլություն և ձեռքերի դող է առաջացնում, դեմքին դեղնություն է տալիս։ Այդ իսկ պատճառով սրտանոթային հիվանդություններ և ճնշման տատանումներ ունեցողներին խորհուրդ չի տրվում սուրճ օգտագործել։ Չնայած կա նաև այլ բժշկական տեսակետ, ըստ որի կոֆեինը, որը հարուստ է սուրճը, բարերար ազդեցություն է թողնում արյունատար անոթների վրա։ Բժիշկները նույն կարծիքներն ունեն ստամոքսի 12 մատնյա աղի խոցի և վահանաձև գեղձի հիվանդություններ ունեցողների պարագայում։ Մասնագետներն արգելում են նրանց սուրճ խմել։ Կարծիք կա, որ սուրճը տարիների ընթացքում ալերգիաների և ոսկորների փխրունություն են առաջացնում։ Ցանկալի չէ նաև սոված ժամանակ սուրճ խմել, որովհետև արագ լավացրած ինքնազգացողությունը 40-ից 50 րոպեից իր բարելավման ազդեցությունը կորցնում է։ Պետք չէ նաև սնվելուց անմիջապես հետո խմել։ Ինչ վերաբերվում է սուրճի մեջ ավելացող կաթին, սուրճին, պաղպաղակին, կոնյակին եւ այլն, ապա այս գիտնականների կարծիքները նույնպես միանշանակ չեն։ Մի մասը կարծում է, որ դրանք վնաս են հասցնում մաշկին, մյուս մասը հավաստիացնում են, որ անհրաժեշտ են։ Ռուս գիտնականները փաստում են, որ սուրճը չի կարելի ըմպել ոգելից խմիչքի հետ, քանի որ վնաս է հասցնում սրտանոթային համակարգին եւ խորհուրդ են տալիս սուրճն ավելի օգտակար դարձնելու համար այն պատրաստել մասուրի հյութով կամ գոլ ջրով։ Իսկ եթե ոչ, ապա սուրճի հետ միասին պետք է գոնե սառը ջուր խմել։ Այս ոլորտում բազմաթիվ հետազոտություններ անցկացրած գիտնականները պարզել են նաև, որ միայն խմելով չի բացահայտվում այս ըմպելիքի օգտակարությունը։ Գերմանացի հետազոտողները հայտնաբերել են, որ սուրճը կարող է փրկել մարդկանց ճաղատացումից։ Խոսքը մեծ քանակությամբ սուրճ խմելու մասին չէ, այլ մազերը դրանով լվանալու։ Սրան որպես հավաստիացում նշենք նաև ժողովրդական մեթոդ։ Ճապոնիայում էլ սովորություն կա լողանալ սուրճով, այսինքն սուրճի հատիկներով։ Նրանք լոգանք ընդունելիս ջրի մեջ լցնում են սուրճի հատիկներ և չորացրած անանասի կտորներ։ Ճապոնացիները հավատում են, որ այն իսկական փրկություն է հոգնած մարդու համար։ Սիրելիներ, այսքանը ինչ կցանկանայի կիսվել ձեզ հետ սուրճի հետ կապված։ Ամեն մեկդ, ամեն հարցում, ամեն դեպքում ունեցեք ձեր սեփական կարծիքը, որովհետև կան տեսակետներ նաև, կան կարծիքներ նաև, որ սուրճը բոլորովին վնասակար հատկություն չունի և նույնիսկ եթե խմես, քնելուդ վրա էլ չի ազդի բացասապես, այսինքն անքնություն չի առաջանա։ Օրինակ, ես կարող եմ քնելուց առաջ խմել սուրճ և քնել և ընդհանրապես իմ վրա բացասական ազդեցություն չի առաջացնում, այսինքն անքնություն։ Ես այնքան հոգնած եմ լինում, որ պարզապես սուրճը կարող եմ հանգիստ խմել ու էլի քնել հանգիստ։ Ինչ եմ ուզում ձեզ ասել, ամեն հարցում գիտնականները մարդ են, անընդհատ փորձագետները քննում են, գիտնականները քննում են, հետազոտություններ են անցկացնում և միշտ էլ կարծիքները լինում են տարբեր։ Դրա համար կարող եմ ասել մի բան. թող ամեն հարցի մեջ Տերը մեզ լինի առաջնորդ։ Ինչ էլ որ անեք, ասեք՝ Տեր ջան, եթե քո կամքդ է, թող այդպես լինի։ Նույնիսկ միգուցե մարդիկ կան, որ ծաղրեն, թե կոֆե խմելուց էլ Աստծուն հարցնեմ։ Այո, կարող եմ ասել քեզ, որովհետև Աստված ավելի լավ գիտե, թե մեզ ինչն է օգտակար և ինչ է վնասակար։ Այսքանը, սիրելիներ, մնացեք մեզ հետ, հետևեք մեր ալիքին։ Իսկ ովքեր բաժանորդագրված էլ չեն մեր ալիքում, բաժանորդագրվեք, ինչպես նաև սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ օգտակար որևէ տեսանյութ բաց չթողնեք։ Ինչպես նաև չմոռանաք կիսվել մյուսների հետ էլ, թող մյուսներն էլ իմանան, թե արժե սուրճ խմել, թե ոչ, և ումից կարելի է ճիշտ պատասխանն իմանալ։